Մեկնարկել է տարվա առաջին նորալուսինը։ Ոմանց համար սա կլինի ոգեշնչման և բացահայտման, մինչդեռ մյուսների համար ակտիվ աճի և նախաձեռնողականության շրջան։ Կարգապահությունը, աշխատասիրությունը, կառուցվածքը և համբերատարությունը կարևոր կլինեն բոլոր նշանների համար տարբեր ոլորտներում։ Նրանք, ովքեր խոսքերը վերածում են գործի, նախաձեռնող են, հետևողական և զարգացնում են ինքնակարգապահությունը, կամքի ուժը և տոկունությունը, կհասնեն ամենամեծ հաջողության։ 2026 թվականի առաջին նորալուսինը հնարավորություն է բացում ոչ միայն նոր սկզբի, այլ վերջապես հինը և ավելորդը թողնելու, ապագան անցյալից նախընտրելու և, ուշադրություն, կարման փոխելու համար։ Հայտնի աստղաբան Գայանե Սարգսյանը հատուկ մեր հետևորդների համար մանրամասն ներկայացրել է, թե կյանքի որ ոլորտներն են ճակատագրական հետք թողնելու յուրաքանչյուր կենդանակերպի նշանի համար։ Նորալուսինը արդեն իսկ մեկնարկել է, տարվա առաջին նորալուսինն է, սկսել է այծեղջյուրի կենդանակերպում, արդեն լուսինը անցել է ջրհոս, հետո ձուկ, այծեղջյուրը դա մեր վարկանիշն է, բարձր դիրքն է, դա սոցիալական բարձր դիրքն է, դա աշխատանքն է, բայց պրոֆեսիոնալ աշխատանքն է, կարիերան է, շատ կարևոր է։ Այծեղջյուր ջրհոս, այդ վերջին օրերի, այծեղջյուրի վերջ ջրհոսի սկիզբ, այնտեղ նաև կույս ցուլ, վերջին օրերը, բնականաբար ցուլ և երկվորյակ, ցուլի վերջ, երկվորյակի սկիզբ, կույսի վերջ, կշեռքի սկիզբ, հա, բայց հարգելի Իլոնա, մեր քարտեզում այդ 12 կենդանակերպերը, որոնք մենք գիտենք, քարտեզում այդ դաշտերը լրացնում են մեր կյանքի ինչ-որ մի մասը, մի հատվածը կակտիվանա։ Նոր ծրագրերի մեկնարկ կարող է լինել, եթե մասնագիտական կողմնորոշման հարց կա, պետք է անպայման որոշեք ձեր մասնագիտական հարցերը լուծել։ Նոր ծրագրեր մեկնարկ այն առումով, եթե ջրհոսը դա լրատվությունն է, դա համացանցն է, դա նորագույն տեխնոլոգիաներն են։ Ուղարկեք ձեր CV-ները, այն կենդանակերպերը, ովքեր, որոնց նշեցի, բայց բոլորիդ էլ վերաբերում է, որովհետև լուսինն էլ հաջորդ օրը ջրհոսում է լինելու։ CV-ները, եթե այծեղջյուր, ցուլ, կույս, ձկներ, խեցգետին և կարիճ են, նրանք թող ավելի այսպես շեշտը դնեն մասնագիտական իրենց ձեռքբերումների վրա, CV-ն այդպես կազմվի։ Իսկ ջրհոս, երկվորյակ, կշեռք և այնտեղ խոյ, առյուծ և աղեղնավոր, նրանք ավելի շատ թող իրենց այդ CV-ներում ավելի շատ ներկայացնեն իրենց կրեատիվ մտքերը, ջրհոսը դա կրեատիվությունը, դա ստեղծարարությունն է, խոյերն էլ ամենաանկախ և ամենա այսպես արագ շարժվող կենդանակերպերը, որ իրենց մեծ տեմպ ունեն, դրանք խոյը երկվորյակն է, բայց ջրհոսն էլ իր ոչ սովորական մտածողության, ոչ սովորական վարվելակերպի, գործողությունների արդյունքում կարող է մեծ հաջողություններ գրանցել։ Նրանք թող ավելի շատ այդ հիմքը դնեն ինտելեկտուալ մասին, գեղեցիկ կազմված լինի, առաջատար այս մասնագիտությունների, այս իրենց ձեռքբերումների, նույնիսկ իրենց մտադրությունների մասին թող գնեն, արել եմ սա, մտածում եմ, իմ ծրագրերում կա, որ սա կարող եմ անել և կարող եմ հասնել։ Եվ ի վերջո, քանի որ նորալուսնից հետո ենք հանդիպում, դեռևս մոտ օրերին լուսինը ջրհոսում, հետո ձկներում, դա տալիս է շատ կարևոր մի այսպես հնարավորություն, որպեսզի նստեք առանձին ձեր սենյակում, գրեք, անցած անգամ էլ եմ ասել, այդ 5-ից 7 կետը, թե ինչ եք որոշել անել այս տարվա մեջ, որովհետև նորալուսնից հետո այդ 14 օրն է լուսինը արևից պոկվում է և պետք է առաջ գնա, հենց առաջ գնաց ձեր մտքերը, ձեր գործերը, ձեր մտադրությունները, նպատակները, իրենք կսնվեն, կվերցնեն, գիտեք, սերմը արդեն գցվել է ու ինչպես է լինում, չէ, բույսը բարձրանում է, լուսինը նույն ձև, նույն կերպ առանձնանում է արևից և նա կտա այդ հնարավորությունները։ Պետք է փոխվենք, սիրելի հետևորդներ, միշտ ասում եմ, այսպիսի մոլորակային դիրքեր այլևս չգիտեմ, արդյոք մոտակա մի քանի 100 տարում կամ 1000 տարում կլինի, որովհետև կոչվում են բարձրագույն մոլորակներ, Սատուրնից հետո դասական մոլորակները, դրանք արև, լուսին, իրենք լուսատու են, բայց աստղաբանության մեջ մոլորակ ենք հաշվում՝ Մերկուրի, Վեներա, Մարս, Սատուրն, Յուպիտեր, դրանք 7 դասական մոլորակներ, որոնք տեսանելի են անձի մարդու աչքով։ Իսկ դրանից հետո գոյություն ունեն գերագույն մոլորակներ՝ Ուրան, Նեպտուն, Պլուտոն, նրանք բացառապես դրական դիրքեր հարցեր են ընդունում։ Նեպտունը ամսի հունվարի 26-ին կանցնի Խոյ, Սատուրնը փետրվարի 14-ին կանցնի Խոյ, այստեղ արդեն Պլուտոնը ջրհոսում է, Ուրանն էլ ապրիլի մոտակայքում կանցնի եւ այսպես հետաքրքիր էներգետիկ, դրական, այսպիսի ինչ որ փոքր երկու փոքր եռանկյունի եւ մեծ եռանկյունի, պատկերացնում եք, այդ կենդանակերպերում էներգիան հոսելու է եւ բացառիկ դրական դիրքավորումներ կա, բայց մի միտում, որ պետք է մարդիկ բաց լինեն այդ գիտելիքների առաջ, նորագույն տեխնոլոգիաներին տիրապետեն, նորագույն այս հեռախոսներին, համացանցային բոլոր ծրագրերին, որոշեք ի վերջո օնլայն հարթակներով ինչ որ բան սովորել։ Դուք նաև, այո, ինքնադրսևորվել եւ ինքնադրսևորվել եւ նաև այդ դասապրոցեսներին մասնակցել։ Ինքնուրույն էլ կարող են շատ հիմա, եթե համացանցը գցում է, եթե ինչ որ հարցադրում անես, ապա այդ հարցադրման արդյունքում դու բավականին խորքային գիտելիքներ կարող են ստանալ անձինք։ Մի բան, մի հավելում, որ որքան էլ որ արհեստական բանականությունը օգնում է մեզ, բայց ասեմ ձեզ, որ խորքային գիտելիքներ կամ ինֆորմացիա, տեղեկատվություն դժվարությամբ կարող եք ստանալ արհեստական բանականությունից, որովհետև վերջերս եղել եմ, փորձել ենք, պատրաստի աստղաբանական քարտեզը ներկայացրեցինք, այնտեղ լուսինը այծեղ ջրում էր, բայց նա տալիս էր մեկնաբանությունը լուսինը ջրհոսի համար։ Առօրյա կենցաղային շատ կարևոր հարցերի դեպքում կարող եք շատ արագ կողմնորոշվել, բայց այն մասնագիտությունները, որը իր մեջ իր մեջ ներառում է անձնային այդ էմպաթիան, ինչը հոգեբանությունն է, նաև իրավաբանությունն էլ են, այնտեղ էլ պետք է միտքը ճկուն լինի շատ, այդտեղ կախված է նաև իրավաբանի, փաստաբանի մտքի ճկունությունից, տարիների փորձառությունից եւ այլն։ Ամեն ինչը կա, բայց մակերեսային է։ Ոչինչ չունեմ, դրանք օգնող հանգամանքներ են համացանցային բոլոր հարթակները, նույնիսկ արհեստական բանականությունը։ Իմիջիայլոց վերջերս մտածում էի արհեստական բանականություն դասի ժամանակ ասեցի, Ուրանը արհեստականության մոլորակն է, սինթետիկ մոլորակ է, երկվորյակը բանականություն։ Փաստորեն արդեն իսկ հիմքն է դրվում այդ մեծ գիտե։ Հա, երկվորյակը վերջ։ Մենք առաջ ենք գնում, ամեն օր նայում ես հեռախոսներում, այդ տեղեկատվական տարբեր հարթակներում շատ մեծ թափով փոփոխություններ են տեղի ունենում։ Եթե որոշել եք, որ պետք է գնաք առաջ, առանց այդ գիտելիքների հնարավոր չէ։ Խորքային գիտելիքները պետք է անպայման ստանաք։ Դա կարող եք ստանալ դասընթացների միջոցով, դա կարող եք ստանալ կուրսերի միջոցով կամ համացանցում անթիվ անհամար գրքեր կան, նույնիսկ արդեն աուդիո տարբերակով։ Վերցրեք այն ճանապարհը, բարդ ճանապարհը, հեշտ, այսպես մածուցիկ, չէ, ավելի հետաքրքիր բառ ասեմ, միանգամից հաջողությունը չի գա ձեզ։ Ճիշտ է, այդ ասպեկտները, այո, պետք է խմորել, բայց հենց պետք է հիմքը ամուր լինի։ Այդ հիմքի վրա կառուցեք։ Եվ այս օրերին կարող ենք ըստ էության հիմքը Այո, այո, հենց այսօր, այո, ասեմ, որ այսօր, վաղը, մյուս օրը այդ ամենի հիմքը պետք է դրվի։ Ես մոտ 10 տարի, սիրելի Իլոնա, ես աշխատել եմ, սովորել եմ, աշխատել եմ այնտեղ, աշխատանք այն առումով, որ պարբերաբար հետաքրքրված եմ եղել աստղաբանությամբ։ Դեռ 10 տարի հետո, այդ ամենից հետո ես արդեն իսկ եկել եմ հանրային հարթակ եւ 1-2 օրով աստղաբանություն չեն սովորում, 1 տարով չեն սովորում։ Եթե անձը սովորեց ու դուրս եկավ, ասեց ես աստղաբան եմ, ես հաշվում եմ, երեկ մի միտում կար, մի դիտողություն արեցին ինձ, ասեց ինչու այդ հարթակը վերահսկողության չեք ենթարկում, ասեցի, բայց ինչ կարող եմ անել, ասեց բազմաթիվ են մասնագետներ, ասի աստղաբան, որքան գիտեմ, շատ քիչ է Հայաստանում, ասեց թվագիտության առումով, թվային հոգեբան, հենց հոգեբանների հետ ենք խոսում, ասեց մեր հոգեբանության մեջ այդպիսի տերմին չկա, թվային հոգեբան, թվային աստղաբան, չէ, ամեն ինչը իր դերում եւ իր տեղում է գեղեցիկ։ Այս ամենը կա, բայց պետք է լուրջ եւ հետեւողական լինեն։ Այսպես մակերեսային գիտելիքների արդյունքում չեմ կարծում, որ ինչ որ հաջողությունների կհասնեք։ Կդնեք սերմերը, կգնաք, կջրեք այդ սերմերը հողի մեջ ու կտեսնեք կաթիլ-կաթիլ այդ ջրելու արդյունքում եւ ձեր տրված սիրո արդյունքում եւ այն ինչ կատարում պետք է սիրով կատարեն, չափսոսան ժամանակ։ Եւ հավատալով։ Այո, իրենց ուժերին պետք է անպայման հավատան ու գնան առաջ։ Ասեմ, որ անձը երբ որ ծնվում է, իրեն տրված է այդ հնարավորությունները և ռեսուրսները շատ են, նույնիսկ խնդիրները տրվում է այնքան, որքան անձը կարող է տանել։ Այդքան էլ տրվում է։ Ուստի սիրելի հետևորդներ, սիրելի ջրհոսներ, այծեղջյուրներ, ջրհոսներ, գնացեք առաջ, սիրելի երկվորյակներ, դատարկ ժամանակը մի վատնեք, հեռուստացույցի, համացանցի, այնտեղ տարբեր հարթակներ կան, կարճ, ես չունեմ նույնիսկ այդ հարթակները, ինձ մոտ չկա, չեմ էլ հասցնում, դիտեմ, դրանք ժամանակավոր են։ Եթե պետք է ավելորդ մեկնաբանություն կնեք, եթե ավելորդ խոսակցություն վարեք, մեկ նստեք մեքենան վարեք, չէ, դրա փոխարեն դուք այդ ռեսուրսը բերել եք, կրթվեք, ինքնակրթվեք և հասեք մասնագիտական հաջողությունների, եթե մասնագիտական էլ չէ, գոնե ձեր անձի ինքնակատարելագործման համար մի քայլ արեք։ Եթե հիշում եք, մեր նախորդ հաղորդման ընթացքում դուք բավականին ծավալուն անդրադարձել էիք կարմային և մեր հետևորդների քննարկումների արդյունքում, ուզում եմ նաև մեր հետևորդների քննարկումները ևս այս հաղորդման ընթացքում քննարկենք հարցերը, տեսեք, նշում էին, որ հնարավոր է արդյոք կարման փոխել և կարծում եմ, որ մենք նոր խոսեցինք, որ նոր ծրագրերի մասին, կարծում եմ հետևորդների մոտ նաև կառաջանա այդ հարցը և ուզում եմ մենք միանգամից այդ հարցի պատասխանը տալ։ Առհասարակ հնարավոր է կարման ճակատագիրը փոխել և այս օրերին արդյոք դա հնարավոր է, եթե այո։ Այն կարման, որ անձը վերցրել եկել է, մոլորակների դիրքավորումները, այդ էներգիան, այդ սովորույթները, այդ խառնվածքի, այդ գծերը մարդը իր մեջ տանում է, իր էությունն է դա։ Այսինքն անփոփոխ։ Բայց մեր բնավորությունը ձևավորում է արտաքին և ներքին միջավայրը, սոցիումի ազդեցությամբ, տվյալ երկրում, տվյալ աշխարհագրական այդ դիրքերում, կրում են համապատասխան այդ ազգի, այդ էթնոսի կարևոր գծերը։ Բայց փոփոխման ենթակա է այն առումով, մարդը պետք է շատ ջանք թափի, որ այդ բարդ դիրքերը, քառակուսի և օպոզիցիա դիրքավորումները, այո, կարողանա հաղթահարել։ Ինքը ուղղակի պետք է դեմ գնա իրեն։ Իսկ դա շատ դժվար է։ Անձնային գծերի արդյունքում մարդիկ կանգնում են կյանքում շատ կարևոր, այսպես, որոշումներ կայացնելու այդ փաստի առջև։ Բնավորությունը պետք է փոխեն, դժվար է, բայց լուծելի է։ Այո, հենց այս մոլորակային դիրքավորումները թույլ են տալիս, որ մարդը մեկ քայլ առաջ գնա, որովհետև ջրհոսը դա ազատության սահմաններ չճանաչելու այդ կենդանակերպն է։ Իհարկե, նրա երկրորդ ղեկավարը Սատուրնն է, որքան էլ որ ազատ լինես, որքան էլ որ սահմաններ չցանկանաս պահել, միևնույն է, մենք եթե եկել ենք երկիր մոլորակ, մենք որոշակի ժամային, տարիքային, վարքային սահմանափակումներ ունենք, որոնք այդպես կազմավորվել են, վերակազմավորվել են դարերի ընթացքում, հա, գոյություն ունեն էթիկական նորմեր, որոնք գրանցված չեն, բայց մենք այդ ամենը պահում ենք։ Այո, հնարավոր է, սիրելի Իլոնա, բայց շատ դժվար է, եթե մարդը պետք է շատ կուռ աշխատանք տանի իր վրա։ Չես կարող այծեղջյուրին ասել, որ արագ շարժվիր, տեղիցդ շարժվիր, փոխիր տեսակետներդ, չես կարող խոյի և ջրհոսի առջև դնել սահմաններ, նրանք սահմաններ չեն սիրում, խոյը կարող է ըմբոստանալ, ջրհոսն էլ կարող է այնպիսի մի քայլի գնալ, չպատկերացնես արդյունքը ինչ կարող է լինել։ Չես կարող ձկներին չասել մի երազիր, կույսին չասել այդպես շատ մանրախնդիր, շատ պեդանտ մի եղեր, հիմնական նշան է։ Էնպես է լինում, որ խոսում են, չէ, հեռախոսով հաղորդակցում են, տիպիկ հարցնում եմ, այս կենդանակերպի ազդեցության տակ եք, ասում են, այո։ Դիտում եմ մեկ կամ երկու, որովհետև այնտեղ կշեռք ձկներ, կշեռքները իրենք ավելի, այդպես գիտեք, ճկուն են, կոնֆլիկտներից փորձում են խուսափել, բայց ձկներն էլ իրենք փորձում են ամեն ինչը, անցած խոսում էի ձուկ կիներ, ասի կշեռք եք, թե ձուկ եք, որովհետև ինքը անընդհատ տանում էր իրավիճակի մեղմացման, դա կարող էր կշեռքը անել որպես ներդաշնակության, որպես փոխզիջման նշան և նաև կարող է ձկները անել, ձկները ուղղակի հնարավոր է այդ սահմանները չպահեն։ Ձկներին կարող են միշտ օգտագործել, ձուկը կարող է դրա մասին իմանալ, բայց լռել։ Դա ձկների նշանն է, երբ իրենք անմնացորդ նվիրվում են, որը խանգարում է իրենց։ Այդ հետո էլ արդեն նեղվում են, որ մեզ չգնահատեցին, այս իրավիճակում ես հայտնվեցի փորձության մեջ, որովհետև, սիրելի ձկներ, այս ձեր համար շատ կարևոր եւ 3 տարի 23 թվականի մարտից Սատուրնը ձեր դաս էր տալիս, որ պահեք ձեր անձնային սահմանները։ Առյուծներին չես կարող չծափահարել, չգովել առյուծը։ Վերջերս մի առյուծ էր հարցնում, ասում է, ինձ միշտ ասում են, որ քո էգոն շատ բարձր է, բարձր է, թե ոչ։ Այո, բնականաբար, առյուծների էգոն շատ բարձր է։ Խեցգետինները տնակյաց են, երբեմն նրանց կարևոր գործը սերնդի շարունակման հարցն է, չնայած խեցգետին կարող է լինել արևով խեցգետին, լուսինը այծող ջրում, ջրհոսում, նրանք ձգտեն նաև սոցիում, համացանց, ինչևէ ընդհանուր վարքային դրսևորումներ կան, որոնք ուղղակի արտահայտվում են այդ էներգիաներով, որտեղ գտնվում է արեգակը։ Երկորյակին չես կարող ասել քիչ խոսիր, եթե Սատուրնը չլինի երկորյակում, Սատուրնը երկորյակում է լինում իրենց ծնված պահին, քիչ են խոսում։ Կարիճներին չես կարող ասել մի մտածիր ուրիշների գումարների մասին, մանավանդ եթե Մերկուրին էլ է կարիճում, նրանք մտածում են, հաշվում են ուրիշի գումարները, պարբերական մտածում են ինչպես այդ գումարները մի քանի անգամ շատացնեն։ Աղեղնավորներին չես կարող ասել մի երազիր, ալտրուիստ են նրանք, ինչպես ձկները եւ աղեղնավորները, բայց գիտեք, ձկների մոտ ես մի քիչ մելամաղձություն եմ տեսնում, քանի որ հոգեվոր նշան է նրանք, հա, աղեղնավորները միշտ ասում եմ առանց պատճառի երջանիկ են եւ նրանք միշտ ճանապարհ են գտնում իրավիճակից այստեղ լայն ժպիտով դուրս գալու։ Բոլորին ասել ենք չնեղանան, ցուլերին չես կարող ասել, ցուլերին մի աշխատիր, հանգիստ նստիր, ցուլերը հավաքող են, այո, եւ պետք է դուք ձեր վաստակած գումարների տեղը իմանաք, որտեղ դուք էներգիա եք դրել դրա մեջ եւ դրանով իսկ դուք կապահովեք ձեր ապագան։ Խոյերը խոսեցինք, չկա, չէ՞, բոլորին ասել, չէ, չենք մոռացել, այո։